Ձեզ համար ուզում եմ գաղտնիք բացահայտել, մենք ունենք անձանց բավականին բավականին հաստափոր տրցակ, ով մեր մարմինների գնահատմամբ եւ ձեռք բերված տվյալներով գործում են որպես գործում են այլ երկրների օրակարգով, այլ երկրների օրակարգով։ Դա տարբեր ձևով է։ Եթե այդ մարդիկ դեռ ազատության մեջ են, դա նշանակում է, որ իրենք դեռևս այդ լրտեսության գիծը չեն հատել, բայց գործում են այդ տրամաբանության մեջ։ Շնորհակալություն։ Հաջորդ Եվ այն դեպքերում, երբ որ արդեն գծեր կհատվեն, կան, որ շատ մոտիկ են, գծին սենց եզրով քայլում են, երբ որ հատեն, կլինի հակազդեցություն, բայց այն, որ այսօր այդ կարգավիճակի մեջ է, ես այդ մարդկանց ցուցակ ունեմ, անուն ազգանունով, կոնտակտներով։ Ես խոսում եմ առաջին հերթին քաղաքական դերակատարների մասին։